Առաջի օրն որ եկա մտա մոտ գրանցվեի, այն մասն ինձ արդեն նստել էին կոմպյուտերով նկարային հետևս արդեն ֆոն էին դրել։ Այդ վաղ դիկը ֆոտոյի երեխեք մտանես, ման ինձ սկսեցին նկարել այնտեղ։ Այդ մասը ինձ շատ դուր եկավ, սկսեցի հենց այդ պահից սկսած սիրել ֆոտոն։ Օրինակ ես չգիտեի, թե օրինակ այն կամերայի վրի այն չորս գծերը ինչ է նշանակում կամ ինչի համար է սովորական այդ հեռախոսի կամերայի մեջ։ Ես չգիտեի այդ երրորդների կանոնը, չգիտեմ ինչ է եւ այլն։ Դե մտածում եմ իմ մասնագիտությունը քիչ եմ կապ ունի էլի ֆոտոյի հետ, դերասանություն։ Անիմացիան եմ շատ սիրել, բայց նկարչությունից հեռու մարդ եմ, մենակ կրում եմ նկարում գնդակ։ Թումո գալու երեխեքի 70%-ը մտածում է, որ Թումոն ծրագրավորման տեղ է, այնտեղ սովորում են մենակ ծրագրավորում, բայց ես այն բացառիկ մարդկանց եմ, որ գալու է Թումո, բայց չի սովորում ծրագրավորում։ Նաև Թումոն ինձ տվեց շատ ընկերներ, շատ գիտելիքներ, շատ-շատ։ Այստեղ ավելի անմիջական է, որովհետև նույն քաղաքից ենք, իրար ծանոթ ենք արդեն, Թումոն շփումը ավելի լավ է անցնում։ Դե տրանսպորտի խնդիր կար մինչև բոքսը, իսկ հիմի խնդիր չկա, էլի մոտիկ է բոքսը, ավելի հեշտ է գալ, հեշտ ալը։